Պետական դավաճանության փաստ է։ Պետական դավաճանության փաստ է։ 2010 թվականին եւս ընդունվել է օրենք, 2010 թվականին ազգային ախոր կոչվածի Սերժիկ Նարիմանովի, այսինքն ինքը Սերժիկ Սարգսյանի եւ նրա ամբողջ համակարգի մասնակցությամբ ընդունվել են օրենք, ըստ որի Քաշաթաղի շրջանը, ինչպես նաև Արցախը, ճանաչվել է որպես Ադրբեջանի վարչատարածքային միավոր։ Այսինքն Ադրբեջանի տարածք։ Եթե մի մեքենա կամ բնակարան կամ որևիցե իր չի հանդիսանում ձեր սեփականությունը, դուք կարող եք նա վաճառել, դրա շուրջ ինչ-որ տալառնելիք բանակցություններ տանել, բնականաբար ոչ։ Այսօրվա քաղաքացիական իրավունքով նաև ամրագրված է, որ իրավահարաբերություն ունենալու հիմքերը հանդիսանում են նրանում, որ դու ունենաս սեփականության իրավունք, որի հիման վրա դու մտնես իրավահարաբերության մեջ, այսինքն առևտրի մեջ, նվիրելու, շնորհելու եւ այլն։ Այդ որ տարածքն է հանդիսանում սրանց սեփականությունը։ Սերժիկի, Սերժիկ Նարիմանովի, Ռաուսեյլօղլու ինքը Ռոբիկ Քոչարյանի, Փաշօղլու ինքը Նիկոլ Փաշինյանի, թե քորի Լևոն Տեր-Պետրոսյան ինքը Խալիլով Լենդրով։ Այսինքն դրանք որևիցե իրավասություն, իրավասուբյեկտություն չունեն, մեր տարածքները որևիցե մի համակարգ կոչվածի կամ ինչ-որ պետություն կոչվածի նվիրաբերելու կամ դրա շուրջ բանակցություններ տանելու։ Եթե դրանք ադրբեջանական տարածքներն են, այդ դեպքում ինչի սրանք չեն դատում։ Լևոնին, Ռոբիկին, Սերժին, Փաշօղլուն եւ նրանց համակարգին, որպես ագրեսորների, որպես միջազգային հանցագործների, որպես ազգին ցեղասպանողների, որպես պատերազմ հրահրողների, որովհետև երբ մեր տարածքները, որ իրենք ամրագրում են որպես գոյություն չունեցող Ադրբեջանի տարածք, ապա Ադրբեջանի մոտ ցանկություն է առաջ գալիս այդ տարածքները վերադարձնելու, հափշտակելու, խլելու մեզնի, ճիշտ է։ Հաստատի ստացվում է, որ պատերազմ են հրահրում։ Այդ դեպքում ՄԱԿ-ի կոչված գրասենյակները, ՄԱԿ, Եվրոխորհուրդ, Եվրոմիություն, Ամերիկա, Ֆրանսիա, Մակարոն եւ այլ, դրանք անգրագետներ են, կամ այդ համակարգ կոչվածները, դադախազություն, ԱԱԾ, ազգային ախոր կոչված ազգային ժողով, դրանք անմեղսունակներ են։ Եթե անգրագետներ են, դեռ նստել են ինչ են անում, ու շահերն են պատկանում, մեր թշնամիների։ Եթե գրագիտություն չունեն, ապա տեղ չունեն։ Եթե մանիպուլյացիայի են ենթարկում ունենալով նյութական շահ, այսինքն ծախելով մեր տարածքները, ծախելով, այսինքն կատարելով պետական դավաճանություն, այդ դեպքում դադախազություն, ԱԱԾ, մուսորներ, դադարաններ եւ այլն, ինչի չեն արձագանքում։ Իրավունքից անտեղյակ է, իրավասուբյեկտություն չունեն, իրավագիտություն չունեն, իրավագիտելիքներ չունեն, հարց եմ տալիս։ Ստացվում է, որ սրանք բոլորը պետական դավաճաններ են, միջազգային հանցագործներ են։